Սիրելի ու հարգելի հայ ժողովուրդ, սիրելի արցախցիներ, սիրելի սփյուռքահայություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ ինչ որ կատարվում է այսօր Երևանում, ամսի օկտեմբերի 20-ին Արցախի ներկայացության շենքում, շենքի մոտ, շենքի շուրջ, դա իրոք շատ մտահոգիչ է։ Մենք բարձրացրել ենք նաև այն թվում ես, ու ոչ միայն ես, մենք փորձագետներս հարցեր բարձրացրել ենք, որ պետք է ուսումնասիրվի ինչ է կատարվել Արցախում։ Այդ ինչ իշխանապողության, հեղաշրջման, այդ ինչ process էր, որ հասկանանք մենք բոլորս, եւ որ Արայիկ Արությունյանին ստիպեցին հրաժարական տալ, հետո պարլամենտով ընտրեցին Սամվել Շահրամանյանին, հետո հանձնեցին Լեռնային Ղարաբաղը։ Այո, մարդիկ պայքարում էին, ոչ ոք բան չի ասում, բայց այդ փոփոխություն է իշխանությունների կամ հեղաշրջումը, ոնց ուզում եք անվանեք, դերեց նրան, որ թուլացավ Արցախը ներսից ու Ադրբեջանը հարձակվեց ու չկարողացանք պահել Լեռնային Ղարաբաղը, Արցախը, մեր հարազատ Արցախը, 100,000 դարձան փախստական։ Այդ լուրջ process էր, ու դժբախտաբար այդ process-ին ոչ մի պատասխան չտրվեց, ոչ մի գործողություն չարվեց։ Երեկ ես իմացա ու շատ զարմացա, որ Արցախի այդ նախագահ, վերջին նախագահ, որի լեգիտիմությունը միանշանակ հարցական է, տակ է, Սամվել Շահրամանյանը, ստորագրեց ինչ-որ ստորագրեց ուկազներ, որոշումներ, որոնց համաձայն ինչ-որ ծրվում են ինչ-որ Արցախի պետական ինստիտուտներ եւ այլ, ես ապշած էի։ Դες ոչ մի քննություն չի անցկացվել, ոչ մի խնդիր չի, ինքը ազատ եկավ Հայաստան։ Այդ ոնց բոլոր նախագաներին նախկին Արցախի ձերբակալեցին տարան Բաքու, իրեն թողեցին, որ դուրս գա Հայաստան։ Չեմ զարմացած եմ, ինչու ի հետ չսկսեցին աշխատել պատկան մարմինները Հայաստանի։ Ինչու ինքը այդպես ազատ ման է գալիս Երևանով։ Մենք բոլորս հասկանում ենք, որ դա ցավոտ ընդունեցին Արցախը հայերը, ամբողջ հայությունը, որ հանձնվեց Արցախը։ Ու այդ հանձնման process-ում մենք մեղադրում ենք Ադրբեջանի ագրեսիան, Ռուսաստանի դիրքորոշումը, որ չաջակցեց Արցախը հայության, խաղապաները չեն աշխատել, բայց այս ամբողջ process-ում նաև կա լուրջ մաս կապված Արցախը հայության, Արցախի այս վերջին իշխանությունների գործողությունների հետ կապված, եւ նախկին իշխանությունների, եւ վերջին իշխանությունների, այս ինչ արեցին։ Լեգիտիմությունը կցեցին, Ադրբեջանը օգտվեց, հարցակվեց, հայաթափեց, ու այս հարցերը պետք է կենտրոնում լինելին Հայաստանի հատուկ ծառայությունների, Հայաստանի պատկան մարմինների։ Ոնց կարելի է ազատ տալ, որ տեղաշարժվի Սամվել Կահրամանյանը։ Բացատրեմ ինչու։ Քանի որ դժգոհությունը նրանից, որ ինքը ինչ որ ստորագրեց, որ ծերում է Արցախի Հանրապետությունը, նո գոնե այդ տեքստը մամուլում կա, մենք կարդացել ենք այդ տեքստը, մենք հասկանում ենք, դա լեգիտիմ փաստաթուղթի է, հասկանում ենք, բայց ինֆորմացիա կար, որ հենց այդ մարդը ստորագրեց այդ փաստաթուղթը։ Երեկվա ինֆորմացիան նաև կարդացեք, երեկվա Սամվել Շահրամանյանը ստորագրեց մի քանի որոշումներ, հրամանագրեր, ուկազներ, հրամանագրեր նախագահի, որոնց համաձայն ծրվում են մի շարք ինստիտուտներ պետական։ Մնում են մենակ փոքր թվով մարդիկ, այդ պաշտոնյաներ եւ այլ։ Պարզա դա առաջացրեց մեծ դժգոհություն արցախցիների մոտ։ Դա շատ ինձ համար հասկանալի է, որ մարդիկ եկան այդ շենք ու սկսեցին պահանջել պատասխաններ Սամվել
Կահրամանյանին, քիչ է որ ինքը պետք է պատասխանտա, էս ինչ էր կատարում Արցախում, էս ինչ եղավ, որ էպես հեշտ ամեն ինչ հանձնեցին, ու ընդհանրապես այդ շատ մութ պատմությունը իշխանապողության կամ հեղաշրջման Արցախում, փոխանակ դրա հիմա այն հրամանագիրը ստորագրում ծերում է պետական ինստիտուտները, հա, ես այդպես հասկացա, ու պարզ է դա շատ լուրջ առաջացրեց դժգոհություն Արցախահայության մոտ, ու այդ տղամարդիկ, ովքեր հավաքվեցին Արցախի ներկայացության մոտ Երևան քաղաքում, ես շատ հասկանում եմ, էմոցիոնալ ես այդ մարդկանց հասկանում եմ. Ու երկրորդը, ոնց կարելի էր Սամվել Շահրամանյան թույլ տալ, որ ինքը ազատ մտնի գա, հասկանալով մեկ բան, որ լարված է իր նկատմամբ ժողովուրդը, Արցախահայությունը, Հայաստանի հայությունը, միջև քննություն չի անցկացնի, միջև չպարզվի ինչ ա ինչոց է, ոնց կարելի էր ազատ տալ, որ ման գա. Ու հիմա ես մտաբախություն ունեմ, որ այնտեղ բռնություններ կլինեն. Դա անընդունելի է, դա մեր ճանապարհը չի, ես ուրիշ տեսանկյունից նայում եմ, որ դա շատ սադրանքի նման է, նորից կրկնում եմ, մարդը, որը ստորագրեց ինչ-որ հրամանագրեր կապված Արցախի Հանրապետության գոյության կամ չգոյության լինելը, դա այդ լուրջ մարտահրավեր է, լուրջ նույնիսկ հանցանք է, ես այդպես կասի, պատկերացնում եք 35 տարի մարդիկ կյանք են տալիս, պայքարում էին Արցախի Հանրապետության համար, հիմա ինչ-որ մարդ եկավ, ստորագրեց, որ ամեն ինչ ծրվում է, ու չհասկանալ դա, չմեկուսացնել Սամվել Կահրամանյանին, միջև քննությունը անցնի, նայենք ոնց է, թողնել, որ ինքը ազատ ման գա, դա նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների բաց թողումն է. Հիմա մենք աշխարով մենք հայտարակվում ենք. Աշխարը, որը սիմպատիայով է Արցախահայության նկատմամբ, ամբողջ աշխարը, դեմոկրատական, պատրաստ է աջակցել, ես իրար հետևից, մեկը մյուսից հետևից օգնությունը, Հայաստանի միանշանակ վերելքը, Նիկոլ Պաշինյանի ելույթից հետո, հոկտեմբերի 17-ին, Եվրոպարլամենտում, այդ արձագանքները, մենք բոլորը դες ներկայացրել ենք, ճիշտը ձեզ ասեմ, այսօր ես շատ կարևոր հաղորդում պատրաստեցի, դրեցի հիմա ստիպված էի հանել այս դեպքերի պատճառով, այնտեղ լրջագույն բաներ եմ ես ասել, մի քիչ ավելի ուշ կդնեմ, բայց հիմա հանեցին, քանի որ ես ինչ եմ կատարվում, ու հիմա մտա եթեր կոչատելով, առաջինը մեր կառավարությանը, վերահսկողության տակ վերցնել այդ պրոցեսները, որոնք հիմա գնում են այդ շենքի շուրջ, Ղարաբաղի ներկայության շուրջ, մեծ տվով մարդիկ են, համոզված եմ մեծ մասը ազնիվ մարդիկ են եկան դժգոհ Սամվել Կահրամանյանի կեցվածքից ու ամենակարևորը երեկվա իր հրամանագրերից, քիչ է որ Ղարաբաղում ստորագրեց, չգիտեմ այդպես էլ չենք հասկանում ինչ, ծրեց Լեռնային Ղարաբաղը, չծրեց, ոնց եկավ ինքը իշխանության, այդ սա համկամանքները պետք է ուսումնասիրել, քիչ է որ դա արեց, երեկ էլ հրամանագրեր ստորագրեց, որ ծրում է ինստիտուտները Լեռնային Ղարաբաղի, փոքր թվով ինչ-որ պաշտոնյաներին թողնում է, ով իրան այդ իրավունքը տվեց, ինչի շրջանակներում դա արվում է, ամեն ինչ մութ է, ու ես հասկանում եմ մարդիկ եկան դժգոհ, բայց հիմա Հայաստանի կայունությունը վտանգի տակ է ընկնում, քանի որ մենք արցախցի հենների հետ ենք, մենք մտահոգված ենք, ուրեմն այդ լարվածությունը հիմա կսկսվի Հայաստանում, ով է ուղղորդում այդ պրոցեսը, մարդիկ ազնվոր են եկան, դժգոհություն հայտնեցին, բայց ընդայնս լավ գիտեք, այնտեղ մեծ թվով տղամարդիկ, երիտասարդ, տակ արուն, ու ինչով կապատվի ես չգիտեմ, ես հիմա մտա եթեր, չգիտեմ մի ժամից հետո ինչ է լինելու, բռնություն ինչ, ուրեմն կառավարություն Հայաստանի, վերցրեք այդ շենքը վերահսկողության տակ, ոստիկանություն, հատուկ բերետավորներ, դուրս բերեք այդ շենքից Սամվել Կահրամանյանին, մեկուսացրեք մինչև քնություն չլինի, ինչ ելույթ հմեկով, կարող ա պատահի հիմա քարոշչություն ինքը տանի, չէ, լուրջ ա վիճակը,
դրանից կօգտվեն։ Պատկերացնում եք, այն փայլուն զարգացումը, որը գնում է այս վերջին քանի օրը, փայլուն, ուրիշ բան չեմ կարող ասել, այդ ամբողջ դեմոկրատական աշխարհի աջակցությունը, ու հիմա այս ձևի տեսարան, ինչ որ մարդի քաշքշոց, հայտարարք տեսարան Ղարաբաղի ներկայացուցիչ շենքու։ Ադրբեջանը կօգտվի, կհիշեք իմ խոսքերը, հիմա իրար հետևից ելույթներ կանեն, էսա սրանց համար եք դուք մեզ ուզում սանկցիաների տակ գցել։ Գիտեք, պատկան մարմինները Հայաստանի պարտավոր են դերասկողության տակ վերցնել այդ իրավիճակը։ Լրագրողները, ես հասկանում եմ, մեզ մոտ ազատություն է, հիմա լրագրողները վազում են, գիտեն թե ինչ-որ կարևոր ինֆորմացիա տալիս են, բայց այդ խայտառակվում ենք մենք։ Սկսվեց մի քիչ դզվել իրավիճակը, սկսեցինք աշխարհի հետ աշխատել, սկսեց կառավարությունը քայլեր անել, ու ես չգիտեմ, մատը խառնա թե ոչ այլ խաղացողների, դրսի խաղացողների։ Դա շատ լավ ձև է ապակայունացնել Հայաստանը։ Հիշեցնում եմ ձեզ, ինչ ասեց Միխայել Սակաշվիլի իր նամակում Նիկոլ Պաշինյանի, այնտեղ ոչ միայն ինքը ասեց, դուրս եկեք հապկից, դուրս եկեք ԱՊՀ երկրների կառույցներից, դուրս եկեք համարձակ, դիմեք Եվրոմիությանը, ՆԱՏՕ-ին անդամակցելու, այլ կարևոր առաջարկներ արեց բարեփոխումների հետ կապված, համարձակ քայլերի հետ կապված, խաղաղության պայմանագիր կնքելու հետ կապված Ադրբեջանի, բայց ինքը նաև ասեց, որ Նիկոլ Պաշինյան, հասկացի, չեն ներիքես հեղափոխությունը, չեն ներիքես քո դեմոկրատական ձգտումները, անընդհատ խժդուժություններ կանեն, այդպես էլ ինքը ասեց, անընդհատ դեստաբիլիզացիա, ապակայունացում կանեն Հայաստանում, ու ես մենք հիմա տեսնում ենք, օգտվում են մարդկանց դժգոհությունից, որ իրոք այդ խայտառակությունը ցրել Լեռնային Ղարաբաղը, այդ երազանքն էլ Ադրբեջանի, ստացվում է հայերի ձեռքերով ցրվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, նույնիսկ Սովետական Միության ժամանակ կարգավիճակ ուներ Լեռնային Ղարաբաղը, ինքնավար մարզ էր, հիմա ինչ որ մարդ ուզում է զրոյացնի այդ պայքարը, հարու տարվա պայքարը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքի համար, ով է այս մարդը, ու չտեսնել ստեղ, որ դրսի պատվերը կա, ի՞նչ միամիտ պետք է լինես, ուրեմն ես կոչ եմ անում կառավարությանը, ես գոնե զարգացումը հիմա Հայաստանում, չեմ կարող ասել Ստեպանակերտը իմ ձեռքերը չեն հասնում, չեմ կարող Ստեպանակերտ, այնտեղ ռուս խաղապաներ են, այնտեղ մենք ոչ մի ներկայություն չունենք, բայց հիմա դա Հայաստանում է կատարվում, Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի, Արցախի ներկայությունը Երևանում է, չէ՞, մեծ թվով մարդիկ են, այդ ի վերջո արյունով կավարտվի, ուրեմն իշխանություններին կոչ եմ անում Հայաստանի, առաք արձագանքեք, երկրորդը, կոչ եմ անում մարդկանց, ովքեր այնտեղ են, անկեղծ եկան, դժգոհություն հայտնեցին, զուսպ եղեք, այդպես ապակայունացնեք Հայաստանը, ու մեր թշնամերի ուզածը դուք եք հիմա անում, բայց Սամվել Շահրամանյանի հարցով պետք է մեր պատկան մարմինները զբաղվեն, ինչ է եղե, ոնց է եղե, թող այդ մարդը բացատրի, չի կարելի թողնել, որ ինքը հանգիստ մանգա փողոցներով, ինքը հանձնեց Լեռնային Ղարաբաղ, այդպես ստացվեց, հիմա ես չեմ ասում, մենակ ինքն է մեղավոր կամ ով է մեղավոր, հիմա տեսակ ես այդ չեմ խորանում այդ հարցերի, բայց բոլորս հասկանում ենք, չէ, ինքը դիտվում է որպես մարդ, որի ժամանակ հանձնվեց Արցախը, ուրեմն իր շուրջ որտեղ որ երևա, լարվածում կլինի Հայաստանում, կոչ եմ անում կառավարությանը վերցնել վերահսկողության տակ իրավիճակը, վերահսկողության տակ, նաև ոստիկանությունը, հատուկ բերետավորներ, վերցնել վերահսկողության տակ, ստեղծել հարթակներ այս դժգոհ մարդկանց հետ հանդիպելու, ու ոչ թե Սամվել Կահրամանյանը, որին ես համոզված եմ, որ շատ չի ուզենալու լսել, ու չէին տալիս, ինքը ինչ-որ փորձում էր բացատրել, կարող է բացատրությունը սպարիչ լիներ, բայց ոչ ոք չի ուզում լսել,
Քանի որ ինքը ասոցացվում է այդ մարդու հետ, որը ինչ որ հրամանագիր ստորագրեց ցրելու Լեռնային Ղարաբաղը, այդպես է, հիմա ճշմարտությունը պետք է քնչական մարմինները անեն, հատուկ ծառայությունները զբաղեն, բայց այդպես է ընկալ է դա հասարակությունը, ոնց կարելի է ինքնահոս տողնել այդ պրոցեսը։ Մեզ ուզում եմ ապակայունացնել, Հայաստանը ընտրություն կատարեց, ձևեր ապակայունացնելու տարբեր են, պետք չի մտածել, որ անպայման պետք է 5-րդ շարժյունը միտինգ անի ու ապակայունացնի։ Ապակայունացնում են նաև ազնիվ մարդկանց միջոցով։ Այդ ազնիվ մարդիկ ես հասկանում եմ արցախցիները, դժգոհ են, եկան ասում են, «Էս ինչ ես անում»։ Երեկվա հրամանագրերը Սամվել Շահրամանյանի իրոք ինձ մոտ զարմանք առաջացրեցին, ինչ որ ինստիտուտներ պետական ծերումա ինքը եւ այլ եւ այլ։ Ավարտում եմ այդ կարճին ելույթը, լուրջա վիճակը, մեզ ուզում եմ ապակայունացնել, մեր հաջողությունները ուզում են ջուրը գցել, այս վերջի լրջակույն հաջողությունները Հայաստանի, սիմպատիան արցախցիների նկատմամբ ուզում են չեզոխացնել, հասկանում եք։ Միջնոր հանդիպում։